Hep kuşağı patladım Beckham. Tamam tamamen içi içildi. Hete vira kes fazgin. Demişti uşağı dilini amen harcun. Vetev dayla imiç, dayla kalevur. Գործում էլ պետք է հետևի, ոչ թե աշխատանք այլ եւ իրեն հետևի։ Փյունիկի գույները։ Չէ, հաճախ սիրում եմ նոր բան հագնել, նորի մեջ ես ինձ ավելի լավ եմ զգում, համար հաճախակի փոխում եմ հագուստս։ Նոտ հագուստը տալիս է նոտ դրամատիչ։ Մեր թիմում կոնկուրենցիան սպորտային է միայն, հագնելու մեջ մենք չունենք կոնկուրենցիա։ Դասական։ Եթե խոսացինք դասականից, ունենք կոշիկ։ Գվարդիոլի։ Որտեղ Գվարդիոլան սիրած մարզիչն է, բայց Անչելոտին ավելի դասականի մեջ է։ Ուղղակի Գվարդիոլա ասի, որտեղ իրեն շատ եմ սիրում իր աշխատանքը։ Տեսիր այս։ Երկուսի ոչնը դու դես գալիս է։ Երկու գույն էլ, որտեղ երկու գույնը մեծի հաղթանակներ են տվել։